հատիկ է, չէ՞, բայց պարզվում է, որ այս պահին հասնել այդքան էլ հեշտ չի։ Չէ՞ որ յուրաքանչյուրին հարգող հայ տղա պարտավոր է անցնել ավանդական դարձած փուլերը։ Միանգամից բացառենք այն հիպոթեզը, որ աղջիկն ինքը կարող է սեր խոստովանել։ Դա ամոթ է և չի սազում բարոյական աղջկա կերպարին։ Դիտարկենք, թե ինչ փորձությունների միջով պիտի անցնի տղան, մինչև աղջկա ականջի նվիրական բառը շշնջալը։ Խնդրի լուծումը սկսենք այն կետից, որ աղջիկը ձեզ դուր է եկել։ Եվ այսպես, մի քանի անգամ հետևելով աղջկան, դուք իմանում եք, թե որտեղ է նա սովորում կամ ապրում։ Հետո հաշվարկում և ընտրում եք ռազմադաշտը, դպրոց կամ թաղ։ Ընտրության կարևորագույն պայմանը ձեր հարուստ կամ աղքատ շրջապատն է, եղբայրություն ասվածը։ Եթե դուք չունեք ճոխ եղբայրություն, խորհուրդ ենք տալիս ուժերը փորձել դպրոցում։ Դա համեմատաբար անվտանգ տարածք է։ Առաջին իսկ պատահած տղայից հարցնում եք աղջկա մասին։ Կա պատասխանի ընդամենը 3 տարբերակ. լավ աղջիկ է, վատ աղջիկ է կամ ընկերում։ Պարզ չէ, թե ով է որոշում աղջկա լավ կամ վատ լինելը, բայց ցանկացած աղջիկ իր դպրոցում ունի այդ պլյուս մինուս բնութագիրը։ Եթե վատ աղջիկ է կամ ընկեր ունի, ուրեմն դուք արագ քայլով դուրս եք գալիս դարպասներից և անմիջապես մոռանում աղջկա գոյությունն էլ դպրոցի ճանապարհն էլ։ Բայց եթե աղջիկը լավն է, ուրեմն ձեր տառապանքները շարունակվում են։ Արդեն պետք է պարզել, թե քանի ուզող ունի աղջիկը։ Ինչքան շատ, այդքան ավելի շատ ժամանակ կունենաք համոզվելու սեփական զգացմունքների մեջ։ Չէ՞ որ, եթե նոյեմբերից ուզողները դեռ չեն արտահայտվել, փետրվարից ուզողը դեռ երկար պետք է սպասի։ Եթե դուք չունեք սպասելու համբերություն, պետք է գոնե ունենաք ընդարձակ եղբայրություն, որի շնորհիվ ձեր հերթը կտրուկ կմոտենա։ Օրինական ճանապարհով գնալու դեպքում դուք հերթագրվում եք։ Հետո, ցանկացած գնով ապացուցում աղջկա եղբայրներին, որ նրան ուզում եք ազնիվ նպատակներով, հակառակ դեպքում ձեր առողջությանը լուրջ վտանգ կսպառնա։ Եթե այսքանից հետո դուք դեռ աղջկանից չեք հոգնել ու շարունակում եք ուզել նրան, կարող եք վերջապես փորձել ծանոթանալ։ Ունեք ընտրության լայն տեսականի։ Սիրառատ SMS, mail կամ նամակ ուղարկել։ Ճարել աղջկա հեռախոսահամարը և երկար սպասված խոսակցությունը վստահել հեռախոսին։ Ահա, հալո։ Ինչ ես զանգել։ Ստեղ ինչ զանգես։ Հեռա։ Համարձակվել և անձամբ մոտենալ աղջկան, բայց այս դեպքում պատրաստ լինել կոպիտ չէ լսելու։ Այս ամենը իհարկե յուրաքանչյուր տղայի չգրված կանոններն են, բայց չէ՞ որ բոլոր կանոնները գոյություն ունեն խախտելու համար։ Հատկապես այն կանոնները, որոնց պայմանականություններին հետևելով զգացմունքները հետ պայմանական են դառնում։